Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրության է ներկայացվում 19 թվականի պետական բյուջեի մասին Հայաստան Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացությունը։ Նախ հանրադառնամ փաստաթղթի առաջի մասին, Հայաստան Հանրապետության 18 թվականի պետբյուջեի մասին օրենքի կատարման գործընթացին։ Ու քանի որ փաստաթուղթը ընդունվել է կենտրոնական բանկի խորհրդի համաձայն գործող կարգի սեպտեմբերի սկզբին, այստեղ ամփոփած են 8 ամիսները։ 18 թվականի առաջին 8 ամիսներին բարձր տնտեսական ակտիվությունը պահպանվել է, ես սպասում եմ, որ տարվա արդյունքում տնտեսական աճը գերազանցի կառավարության կողմից կանխատեսված և 18 թվականի պետբյուջեի հիմքում դրված ցուցանիշը։ Տնտեսական աճի ձևավորման մեջ կարևոր դեր են ունեցել առաջարկի կողմից ծառայությունների և շինարարության ճյուղերում գրանցված արտադրողականության աճը, բանջարքի կողմից զսպող հարկաբյուջետային քաղաքականության պայմաններում իրականացվող ընդլայնող դրամարկային քաղաքականությունը, որը խթանել է առավելապես մասնավոր ներքին առաջարկը, ներքին պահանջարկը։ Ներքին պահանջարկի աճը արտահայտվել է նաև ընթացիկ հաշվի զարգացումներում, որտեղ 18 թվականի առաջի կիսամյակի արդյունքներով ապրանքների և ծառայությունների արտահանման իրական աճի նկատմամբ, ներմուծման իրական աճի զգալի գերազանցման պայմաններում ընթացիկ հաշիվ հնապակասուրտ ունեցել է աճի միտում։ Հարկերի ավագագրումը 18 թվականին ընթացել է հնային սպասվածից բարձր մակարդակի ձևավորման ուղեկցությամբ, որի պարագայում սպասվում է, որ առանց ԱԱ-ի վերադարձի և երավճարի գումարների հարկերինա ցուցանիշի գծով աճը կազմի 0.8%։ նման զարգացումների պարագայում հարկային եկամուտները համախառն պահանջարկի վրա կունենան փոքր զսպող ազդեցություն։ Ինչպես նշեցիմ, գործընկերը համախառն պահանջարկի վրա զգալի զսպող ազդեցություն է ունեցել պետական ծախսերի ծավալը, այսպես տարվա ընթացքում ծախսերի որոշ հոդվածների գծով արձանագրված զգալի թերակատարման, իսկ որոշ հոդվածների գծով տնտեսման պայմաններում ակնկալվում է, որ տարվա արդյունքում ծախսերը կազմեն, այն ժամանակ ֆիքսել են 23.5%, հիմա ոնց որ թե կարելի ասել շուրջ 23.5%, նախորդ տարվա 27-ի դիմաց։ Նշված զարգացումների ներքո գնահատում է, որ 18 թվականին պետբյուջեի պակասուրտը էապես կնվազի, կազմելով հնայի սեպտեմբերի թվերով 1.7%, զգալի ցածր գտնվելով 17 թվականի պակասուրտի փաստացի մակարդակից։ Հարկ է նշել, որ պակասուրտի կրճատումը ուղեկցվելով հնայի կանխատեսված բարձր մակարդակով հանգեցրել է հնայում կառավարության պարտքի 3.2% նվազման, որը ըստ գնահատականների տարվա արդյունքում կազմի շուրջ 51%։ Միևնույն ժամանակ նշենք, որ ընդլայնվող դրամարկային քաղաքականության շարունակական իրականացման արդյունքում նպաստավոր պայմաններ են ստեղծվել նաև պետական ներքին պարկի սպասարկման ծախսերի տոկոսադրույքների նվազման համար։ Այժմ անդրադառնամ Հայաստան Հանրապետության 19 թվականի պետբյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ բուն եզրակացությանը։ Հայաստան Հանրապետության տնտեսության շարունակական զարգացման և ներառական տնտեսական աճի ապահովման Հայաստան Հանրապետության կառավարության ու որդեգրած գերական նպատակի ներքո կառավարությունը 19 թվականի պետբյուջեմ նախատեսել է նա իրական աճի 4.9% մակարդակ, գործունեության հիմնական շեշտը դնելով տնտեսության ստվերային հատվածի կրճատման և տնտեսական աճի սոցիալական արդյունքների բարձրացման վրա։ Գնահատվում է, որ 19 թվականին տնտեսական աճի ձևավորումը պայմանավորվելու է հիմնականում կառավարության կողմից իրականացվող կառուցվածքային բարեփոխումների ընթացքով, գործընկեր երկրներում ակնկալվող տնտեսական աճով, ինչպես նաև կենտրոնական բանկի կողմից դրամարկային ընդլայնող քաղաքականության իրականացման արդյունքում 16 թվականից շարունակվող տոկոսադրույքների նվազման ազդեցության փոխանցմամբ։ հատկանշական է, որ 19 թվականի տնտեսական բարեփոխումների իրականացման ընթացքում Հայաստան Հանրապետության կառավարությունը շարունակելու է ներդրումային միջավայրի բարելավման ուղղված քաղաքականության իրականացումը,
մասնավորապես շարունակելով շեշտը դնել արտահանելի ճյուղերին ուղված ներդրումների խթանման վրա։ Այդուհանդերձ 19 թվականին համախառն պահանջարկի հիմնական շարժի չհանդեսանալու ներքին պահանջարկը սպառման 5% և ներդրումների 6.18% իրական աճի պարագայում։ Այսպիսով 19 թվականի հարկային եկամուտներ հնա հարաբերակցության գծով ակնկալում է 18 թվականին սպասվող ցուցանիշի համեմատ 0.4% կետ աճ և ծախսեր հնա ցուցանիշի մասով 0.8% կետ աճ։ 2019 թվականին նախատեսվում է կապիտալ ծախսեր հնա ցուցանիշը 3.2% մակարդակ, ինչը որոշակիորեն գերազանցելով 18 թվականի ցուցանիշը կարևոր գործոն կհանդիսանա երկարաժամկետ տնտեսական աճի ապահովման համար։ Ներկայացված ծրագրի ներքո գնահատում է, որ 19 թվականի պետբյուջեի կատարումը համախառն պահանջարկի վրա կունենա չեզոք ազդեցություն, որի պարագայում 19 թվականի տնտեսական աճին նպաստող հիմնական գործոնը լայնածավալ կառուցվածքային բարեփոխումներն են, ապահովելով ներդրումային միջավայրի բարելավման, երկրի մրցակցային դիրքի բարելավման շոշափելի արդյունքներ։ Այդ ամենը զուգակցվելով կենտրոնական բանկի կողմից գներիկայնության և ֆինանսական կայունության ապահովման հետ կնպաստի երկարաժամկետ ներառող տնտեսական աճի համար համուր հիմքերի ստեղծմանը։ Շնորհակալություն։